Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան տապանն է Երևանից։ Այսօր հունվարի 12-ն է, հարգելի հայրենակիցներ, եւ ասեմ, որ մեր եթերը հեռացակվում է նաեւ հայկական 12 կաբելային ներերություն 20 կաբելային ցանցերով, եւ Երևանից մենք արդեն ուղիղ եթերը հասանելի է նաեւ Զարկ FM 93.2 ռադիո ծրագրով, եւ ամենառավոտյան ժամը 11-ից 12-ը ընկած ժամանակահատվածում ռադիո ուղդիրները կարող են մեզ զանգահարել հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով, իսկ ամերիկյանը 818-96-75-321 հեռախոսահամարներով, եւ հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան տապանի տաղավարում հյուրն կալել եմ իրավաբան, հասարակական գործիչ, գրող, հրապարակախոս, համաշարժման հիմնադիր Հայկազ Մակարյանին։ Բարև ձեզ, պարոն Մակարյան։ Փաստորեն մենք ուշադրության կենտրոնում ենք պահում թե քաղաքական, թե իրավական եւ ընդհանրապես հասարակության ոլորտում, հասարակական ոլորտում տեղի ունեցող իրադարձություններին, եւ երեք նորից փորձեցինք հասկանալ եւ ակնհայտ երեված, թե Ալիևի պատկերացումները ինչպիսին են Հայաստանի հետ խաղաղության մասին։ Անդրանիկ Քոչարյանն ասում է, որ Ալիևի ասասներին պետք է լուրջ վերաբերվել։ Հիմա, եթե լուրջ ենք վերաբերվում այդ դեպքում, Երևանը Իրևան է, սահմանազատման գործում Ալիևը հրաժարվում է ընդունել 1970-ից 90-ական թվականների խորհրդային քարտեզների օգտագործումը, եւ ինչը պատճառաբանում, որ գաղտնիք չէ, որ 23-րդ դարում ադրբեջանական հողերը մաս-մաս տրվել են Հայաստանին։ Դժգոհում է Զանգեզուրը իրենց չհանձնելուց, խոսում է Տավուշի նորից 8 գյուղերի մասին, եւ ոչ միայն Տավուշի, այլ նաեւ Արարատի մարզիչ։ Պարզապես դեռ խոսում է Ղազախթովու շրջանի այդ սահմանազատման մասին։ Չի շրջանցում 44-օրյա պատերազմից հետո այդ մեր տարածքները ոտք դրած իր զորքի ներկայության մասին, եւ ինչի ասում, որ մենք չենք պատրաստվում հետ քաշվել, այնտեղ որտեղ որ նստել ենք, այդտեղ էլ պետք է մենք։ Գիտեք, այս պատմությունը ես այս տաղավարից, այս ամբյունից, որ կրկնում էի, կան լուրջ դեմքով թուրքագետներ, քաղաքագետներ, ասում են, «Այ գիտեք, ինչ կա, Թուրքիան եւ Ադրբեջանը վարում են հակայական քաղաքականություն»։ Այդ հոգեբանությամբ առաջնորդվում է Անդրանիկ Քոչարյանը, այդ հոգեբանությամբ առաջնորդվեցին նաեւ ներկա նախկին, այսպես կոչված կլանային ռեժիմը, որտեղ ես որից է տարանջատում եւ տարբերություն կա, որպես այդպեսին չեմ դնում։ Այսինքն Ալիևը սպասում էի 2024 թվականին, եթե անգամ լայնածավալ պատերազմը չլինի, իմ կանխատեսմամբ, իմ խորին համոզմամբ վստահ եմ եւ կարծում եմ, որ մի հատ էլի պրովոկացիոն, հա, շփման գծի երկայնքով, չէ, շփման գծ էլ չկա Ստալիևի, ասում եմ, մենք գիծ չենք տենում, մենք պետք է կանենք այնտեղ, որտեղ որ մեզը հարկ։ Ինչի ասում, ասում եք, քաղաքական պայմանագիրը կկնքվի մեր պայմաններով, քանի որ ամենաարդարացվածը մեր պայմանն է։ Ալիևի պայմանը Երևանն է, մեր պայմանը ո՞րն է, իր պայմանը դա Երևան մտնելն է։ Իր պայմանը դա այս պայդրությամբ արդեն իսկ ամբողջությամբ օկուպացված Արցախը ազերի բաշիբոզուկների կողմից ամբողջությամբ մշակութային ժառանգության ոչնչացումն է։ Այն լեհ բլոգեր կար Թոմաս Բուչեկը հայտարարեց, որ մենք ենք մեր սարերը տատիկ եւ պապիկի արցանը պետք է ապամոնտաժենք։ Չէ՞ որ դա Մոնթեի, Լեոնիդի, Թաթուլ Կրպեյանի եւ մեր մնացած հայորդիների թողած ժառանգությունն է, այսինքն սիմվոլն է։ Վերջերջում մենք պետք է հասկանանք ինչա դա։ Լսեք, Նիկոլ Փաշինյանի թիմակիցների համար արձանը, չգիտեմ, այնտեղ ոչ մշակութային հոգևոր ժառանգության արժեքները, դրանք զուտ արձան են։ Այն Նիկոլ Փաշինյանը, որ հիմա իր այդ ելույթը նոր տարվան, այսպես կոչված չակերտյալ ուղերձը, որ հղեց ազգաբնակցությանը, ոչ բարով ելույթ է, այնտեղ որ խոսում են խաղաղությունից, պետք է նաև այս վերջերս հայտարարեց, մենք պատրաստ ենք ապա շրջափակել եւ սկսել արդեն խոսել բանի լեզվով, այսինքն այդ քաղաքացիների, հա, այցելությունների հետ, որպեսզի այդ հարաբերությունը շփման, չակերտյալ շփման հարաբերությունները սկսեն հաստատվել։ Ինչ հարաբերություն հաստատվել, ում է հաստատվել, դրանց փախստականի մի րոպե ասեմ, հիմա մի րոպե մաստ եմ շուժում գտնեմ, ում են Զարիթ Օրուջը, սոցիալական հետազոտությունների կենտրոնի խորհրդի նախագահ, հայտարարել է, որ արևմտյան Ադրբեջան հլսարանց լեկտիության, հրասանց այլանդ լավ են անում, այլանդակության աշխատանը պատրաստ են նաև վերադառնալ Երևան, Սևան եւ Զանգեզուր։ Խնդրեմ, խնդրեմ, ես էլ այդ Զայիր Օրուջ Women Վիժվածք,
Hikmet Hajiyev-ը Aliyev-ի որ նախկինում խոմամլո խոսներ իմ օգտական ասում է հայերը արդեն շատ համը չհանեն, այնպես չանեն այդ երկաթյա բրունցքը հիշեցնենք։ Երկրապահ կամավորների միություն կա եւ մի շարք այլ մարդիկ կան, ազատամարտիկներ կան։ Մարի ջան, ես հիշում եմ Լևոն Տեր-Պետրոսյանի ծովոր գովում եմ։ Մի էսպսի օթում կախված լուրկա, որ չասեն լեկտի սուտա, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դեմ էր, որ բանը ազատագրեն, Շուշին ազատագրեն, բայց այսօր մարդիկ ասում են Լևոնի շնորհիվ ազատագրվեց Շուշին, բայց Շուշին ազատագրեց կոմանդոսը, այնտեղ Էլենա ուներ, Շուշին, Աշտարյան ու Օհանյան եւ մի շարք այլ կարկառուն ներկայացուցիչներ ու դեմքեր։ Հիմի Շուշի ազատագրում, Շուշին դա Հայաստանի, այսինքն մեր ամբողջ արևմտյան Հայաստանի նկատակապակցված մեր էտալոնն էր, որպես այդպեսի մենք համարում ենք մեր մայիսյան երատոների հաղթանակ, ճիշտ եմ թե չէ։ Հաղթանակ էտալոն։ Այո, այո, չկա երատոն, այսինքն երատոն դեր սովետական միության ժամանակ հայանական մեծ պատերազմի բանն է, բայց այսօր ռուսները օտի դո պրոպագանդա։ Ես հիմա նայում եմ ռուսական լրատվամիջոցները, ու ես չեմ բանանում, որ ամբողջ 15 պետությունների մեջ Հայաստան որպես փոքր բնակության թվ փոքր երկիր 600,000 մարդ գնաց, 310,000 մարդ զոհվեց, բայց հիմա այդ գիծն էլ են արդեն կամած բանել, մարեցնում են այդ գիծը, որ իսկ ներկայացած Ադրբեջանի հերթական հաղթանակը, մարդը ասում է խաշ, ռուսական Միր հերոստանկերությունը ներկայացնում է, որ խաշը հին ադրբեջանական ուտեստ է։ Սեցվակ Մամուլյանի խորական արվեստի բան ականջուկը խաշ խաշել բառից է։ Ուրեմն վիժվատ, այսինքն մեր երկրում մշակույթի ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրասյանը, որ ասում է մենք պետք է մեր զինանշանը հարմարեցնենք մեր այսօրվա պետության հետ, լսել եք վերջի այդ, այսինքն մենք պետք է ընդհանրապես զինանշան չունենանք, որտեղ ասում է մեր պետության վիճակը տատանողական երերուն, հա, սենց սասանված վիճակը։ Մենք ինչ վիճակ ունենք, ինչ կարգավիճակ ունենք։ Հիմա որ Նիկոլ Փաշինյանը այդ Անդանի Քոչարյանին ընդհանրապես պետք է որպես պետական դավաճան դատեն։ Չէ, ես իմ կարծիքն եմ ասում, իրավունք չունեմ ասել։ Խետ որ իրենք ասում են նախին դավաճաններ թալանջինես, ես ասում բոլորն են կամա թե ակամա, այ 655,000 դոլարի ձուլակտոններ էինք թե նախին դատախազի բնակարանից։ 655,000 դոլարի։ Այսօրվա դնենք քրեական իրավական դաշտով պետք է զբաղ, ես իրավաբան եմ, չեմ սիրում լիրիկական լեզվով խոսել։ Քրեական հարցերով, թալանով, կողոպուտով պետք է զբաղվի հակակորրուպցիոն կոմիտեն եւ դատախազությունն ու քնչական կոմիտեն։ Այն ժամանակ ՀԿՑ-ը մի դառնալ հակակորրուպցիոն կոմիտե։ Այն զբաղվելն է, որ զբաղվում են։ Սերժի Վաչո, Նյուսը, Սուսուփուս փողը տվել են մարդիկ գուլյայ դուշա, ֆրֆրացեք, գնացեք։ Հիմա հարցս հետեւյալն է, այդ 655,000 գիտեք ինչքան տես փողեր կա պադվալներում պահած։ Ինչքան ոսկիների ձուլակտոններ կան։ Դրանք այդ ոսկիները, դրանք այս երկրի կոտրված ողնաշարի միջից քանված կտորուներն են։ Այդ ոսկիները մեր զին արդյունաբերության, մեր ռազմական ներուժի, մեր պոտենցիալի թալանված ծվեն-ծվեն եղած փողերն են, հարգելի հայրենակիցներ։ Այդ ոսկիները, որ Գայք Խաչատրյանը, որ հիմա 65 միլիոն դոլար տունը սարքի, ասում այ մարդ աշխատել ենք, ում լսեցի, հետո ինչ են ասում։ Մի հատ էլ Գայք կա, չեմ ուզում իսկ անունը տամ, ասում է, «Խի նախանձում եք, որ մարդիկ հարստացել են, դուք էլ աշխատեք, ստեղծեք»։ Պետք է փոխեն, «Խի դուք նախանձում եք, որ մարդին թալանել են, դուք էլ թալանեք, ստեղծեք»։ Տես պետք է ասեն։ Ամոթանք են տալի, որ այդ մարդկանց վրա մենք ինչ վարոյական իրավունք ունենք, հա, Նյուսի վրա, ասա, այտեսեք մեկը թալանչ եմ։ Բուլկի Արամ կարդ, մերան խոսալով Նիկոլ, ոչ 4 միլիոն դոլար կաշարքը վետվել Սիլվա Համբարձումյանը, Սիլվա Համբարձումյանը բերնով ասեց, 10,000 դրամ մեկը փող գողացավ, ես հիշում եմ կնոջ դեպքը, 5-5 տարի տվեցին հասմիկի դեպքը, այո, 5-5 տարի երեխաների հասմիկի, հələ վերակնի քրեական դատարանն էլ ասած, դե լավ ջադու դատավոր կսած, լավ են կարո դատում եք հերիքս դեկա գլացում, եւ սա կոչվում է դեմոկրատիա, հետո լավ ամերիկան նանուն դնեմ, իհարկե ասենք չեմ արտասում, դե գողանում են ձեն հանող, չկա, բայց ես գողություն ամենա արատավոր ամենաեղկելի երևույթն է, բայց եկեք մատիվը շարժարիտ հասկանանք, այդ կինը ասում է երեխաներս եմ տարել տվել։ Եվ նույնն է, որ սա սուպերմարկետ է, մատ մարդ կա, երկու հատ պեչոնի էր գողացել Արտակ Սարգսյանից։ Լավ, ես չեմ արդարացնում, բայց վերջում շո կարելի է մարդուն տալ 5-5 տարի են մյուսը գողանը դասած ֆրֆրա։ Որտեղ մնաց իրավական և սոցիալական արդարության սկզբունքը։ Որտեղ մնաց արդար դատաքննության սկզբունքը։ Որտեղ մնաց մարդու իրավունքների և հիմնադրությունների այն սկզբունքները, որոնք որ 50 թվականին ստորագրել նոյեմբերի 4-ին Հռոմում։ Ուր մնաց բադա։ Այսօր Նիկոլ Փաշինյանը խոսում է, գնացել է ցնցու 70 պետական այդ առևտրի գնման գրանցամատյանում, հա, տենց են ասում, 72,000 դրամանոց
Ցնցող են գրել, ինքն է հանում այդ Լուկաշենկոյական, չգիտեմ, այդ պոպուլիստական բաների թիվը անցել է։ Լուկաշենկոն, գիտենք, անում է ուրիշ բաներ անում, ընդ է բռնում նստում, բացի դա, այդ ցուցադրական բաները PR-ը անցել է։ 72000 դրամանոց դուշ եք դնում բանում, դպրոցում, լուրջ եք խոսում։ Հետո քցեցին, տարան գումի գնունու շուկա, ցնես դուշը արժի 500-1000 դրամ։ Դու պատկերացնում ես, այսինքն այդ դուշը Nu, Zambaiți parația, cam ce gidem, Zanuți firma ca italac, ai să gândați-l în, iar uite, chiar am amarat sfinț în gândel, cam ideal în lava guim, banerit în gândel. Umeri eși te drel u denu. E sor, internet ai dar așa rogeană, cât că tați ne cât ai nandu și gine. Asta, da, e gândin am apat o schanumă. Zahzer, zahzer, ce gidi aștin, ce anum, ce gidi zahzin. Nicol Pașiniani, ma lav, naharuni, vahan keropian, e gândați selfie, ar asta, bies, Նկարագրել եմ Հայաստանի բարենպաստ պայմանները բիզնեսի համար 1.5 տրիլիոն դոլարանոց ընկերության կապիտալ ունեցող մարդու հետ հանդիպել։ Է դուք եթում եք, հիշում եք, չէ՞, որ միկրոֆոնը անջատած չէր։ Այն որ ասեց 50%-ը պրավալ ենք տվել։ Ասին միկրոֆոնը միացրած է։ Բայց պատասխանել եղավ, չէ՞, որ։ Ինչ։ Դե պատասխանը Թաքսելու բան չունեն։ Այո, դե չէ, այդ պատասխանը գիտեք քիտը վես որ չընգնի քրակի մեջ, ու դու չասեն, շեֆը կանչում է։ Իրանզմոց սա շեֆով է։ Այն Վիլեն Գապրելյանը նավակ ճոճողը, Տոլի Տիտանիկը ճոճողը, իսկ թվում է այդ Տիտանիկի տակը մնացել։ Կանեմ ասում, զենքը պետք է օրինականացնենք։ Ես կողմնակից եմ, որ եթե կան օրինակի համար կան մարդիկ, որոնք որ համաշխարհային պրակտիկա շատ նույն ամերիկան հանենք, ամերիկայի երկրորդ պատրաստքեն թույլ է տալի համա երկրորդը զենքերի, բայց մենք ամերիկա չենք։ Էս է ժողովուրդը իսկի քյալեն թափած, տեղից հələ չեն օրինականացրել սահքարակոս դանակարություն սպանություններ։ Խայտարակությունների մեջ։ Խայտարարի ջան, խայտարակություն։ Մեկը նրան ու սահ 17-ից 20 տարեկան երիտասարդներն են։ Սահ այդ առունները մեջ երմը վերջում եթում են դառնում են բանը նոր տարվա լիմոնադ, մտնում են բանդ, ասում վայ, էշություն են կարել որ սենց բան արեցին։ Ինչ զենքի մասին է խոսքը։ Դուք զենքը ոչ թե օրինականացեք, դուք ստեղծեք ինստիտուտներ, ես առաջարկ եմ անում, որ օրինակի համար մեկը ենթարկվելա, հա, հարցակման, մեկը ենթարկվելա բռնության, խմբեր թող ստեղծեն հատուկ կետ, չգիտեմ, մեկը գործարան, այդ մարկան տվեք արտոնություն, բայց պետք է հետևեք դիսպանսերը անցնի, հա, բանը անցնի նարկո դիսպանսեր, հա, եթե հասկանանք իդ մարդը շիզոֆրենիկ է, շիզ հոգեկան հիվանդությամբ տարապում է, թե ասում օրինականացրեք, ընդհանրապես մենք այդ կետերը հաշվի ենք առել, դու թող չանհանգստանա, մենք գիտենք ու մենք տալու, այդ ինչ ասիկ, ասիկ չանհանգստանաք, երկիրը վարի գնաց, ինչ կետ, որ դուք նշել եք, Նիկոլ Փաշինյանի բոլոր հայտարարությունները, սուտա, ասին ագոտի բգոտի, մարի ջան, ես խոսում եմ անցած տարվա ամփոփում եմ անում, 160000, չգիտեմ, 24000 մի ժամ, ինչ թեթևացավ, քաղաքը ավտոկանաստելու տեղ չկա, թեթևացնելու համար ամերիկան դրա 20-րդ դարի կեսերին կառուցվել են ներքնա գետնափոր եւ վերնափոր շինություններ, բազմոհարկ շինություններ, այդ պարկինգ աստվածը, քիչ եք սարկում, սա էլիտար շենքա, սեյսմոլոգիայի սեյսմոլոգեր խոսում ես, եթե հանկարծ Երևանում լինի բան երկրաշարժ, մի միլիոն մարդ մնալու է ավերակների տակ, որ իսկ այս միլիոնը կմահանա, 300000-ն էլ կդառնա խեղանտա։ Ես չեմ ասում, սեյսմոլոգն ասում, ես հիմա թվերը տես չեմ ճում, բայց 100000-ի մասին էլ խոսում այդ մարդը, եթե հանկարծ երկրաշարժ, չկա հեռավորություն, չկա ասում գոտի, գոտի ավորում, ասիկ շինացինության հետ կապված, հա պետքա ոչկի տարած լինի, որ շենքը չփլվեն իրար վրա։ Սարկում են շինթուրտությունը, որ տվել են նախքին ու ներկա էս խուլիգանները, եւ անունը դնում են ինչ հեք ուզում թողեք աշխատեն։ Սա նրանից է, որ մեր գիտակցության մեջ, մեր հասարակության գիտակցության մեջ գոյություն չունի տրամաբանական շղթա ասվածը, չկա, մարդիկ ասում են ինչ ասում, ճիշտ ասում։ Ուզում եք մարի ջան, ես հասարակ բան, Նիկոլ Փաշինյանը բերի, ուրիշ ամենի վտանգավոր բան եմ ասում։ Մոտակա ամիսների ընթացքում Նիկոլ Փաշինյանը ասել է, որ գիտեք ինչ կարգելի հայրենակիցներ, գնացեք Ադրբեջան, Բաքու առևտուր արեք։ Ինչի մասին է խոսքը, գնացեք Բաքվում առևտուր արեք, դա մեր երկրի տնտեսական շահերից է բխելու։ Ու Նիկոլ Փաշինյանը այնպիսի սուտ կասի, որ թոշտ թակավորության կեսը այլ մի ողջ թակավորություն կնվիրեն բանին, Նիկոլ Փաշինյան, ու ժողովուրդը ասել է, հա ճիշտ ասում, ինքը վերլուծեց նոր ասեց։ Մեր խնդիրը սրա մեջ է, որ լավ, ժողովուրդ ջան, ես հարց եմ տալի, մենք այս կարգի միթե ընկել ենք հատակը, այն ամենանյեդրեն տակն ենք ընկել, որ մենք ցենց ամեն մի հիմարության, ամեն մի ստահակի, ամեն մի սրիկա իշխանության ներկայացուցիչներ կամ ներկայացուցիչի հանդուրժում ենք։ Ռոբերտ Քոչյանը ասում է, ես ինչ արել եմ ես երկրի մարը, հիմա էլ երկրորդ թեզն են առաջ տանում, Քոչյանի վաղ լավ էինք ապրում,
Քոչանի վաղ տնտեսագետներն ասին, Հայաստանում քարանիշ տնտեսական աճը, հարևան երկրում հնգանիշ տնտեսական աճը, այն ժամանակ տնտեսությունը ուրիշ ձևով էր ընթանում, եւ վերջաճոր աճը գնացում համաշխարհային տնտեսության մեջ։ Ես տնտեսագետ չեմ, ես լսում մարդկանց կարծիքն այդ մասնագետների։ Հիմա Ռոբերտ Քոչանը ասում են, ինչ արել են լավ է մարդը, Գույք պարկի դիմաց ամենաընտիր, ամենասիրուն, սիմպաթիշնի բաներ, որ արել եմ ես։ Ռուսները այսօր ցախ վեր են գալի իրենց ձեռը։ Տես բաթ բան չկա, սպայտ էս քելուկպա կսխմենք մատը։ Էս կտրենք դա մերն է, մենք կծախենք ուրիշ։ Շանտաժի քաղաքական շանտաժ էս բան ռուսները այսօր խոսում։ Հիմա ի՞նչ անեմ, եթե ես անգամ ասեմ, դուք ռուսական հարաբերություն եք ուզում ճշտամացնեք։ Եղբայր, մենք թույլ տանք, որ մեր ռուսը մեզ ավելի տեղից ճնշվելա, հիմա ավելի մեզ նվաստացի ոտերը սա, էս մարդիկ էտեն ուզում ոտքերը սրբեն մեր վրա։ Հաջորդ բանը որ կա, Նիկոլ 200 միլիոնը ասեմ, ինչքան մարդ։ 200 Ստեփանակերտի բենզինի պայուստի պայթունից զովել 214 մարդ, 218 մարդ, 21-ը անհետ կորել է։ Այդքան մարդ վառվեցին։ Ադրբեջանցիները այդ օրը ես իգիտություն ասեմ, խփում էին սալյուտ, այսինքն հրավառություն էր տեղի ունում Բաքվում եւ միշակ քաղաքներում։ Քեֆ էին անում միշակ ռեստորաններում, բանում Բաքվի։ Ուրախանում էին ամբողջ ադրբեջանական, այսպես կաս բլոգերները, այն մատը վիժվածկա, Քյամրամ Ռազմավար, որը Ալիևի լիճնի բլոգերն է։ Քյամրամ Ռազմավար կոչված վիժվածկը ասում է, այս սկիզբն է, դուք պետք է կրակի անձրևներ տեսնեք։ Էս էլ սեց։ Էսքանից հետո մեր երկրում հայտարում են, որ գիտեք ինչ կա, խաղաղության դարաշրջանը անկասելի է։ Գարեգին Նժդեհին ներկայացեցին ֆաշիստ Իսրայելի դեսպանն է մատ թափտալի։ Ես ինչու գիտեմ, ինչ որ խումբ կար գնաց այնտեղ այդ զիգ հայ ասին, ինչ ասի, ես չեմ հասկանում, ինչեր տես կարելի ասել, թե կարելի ավելի գեղեցիկ ձևով ասել։ Ես դա չեմ ընդունում, կարող շատ լավ տղաներ են, լավ գործ են ուզում անել, բայց սպալուչվես կա քսիկ դես, ստացած ինչպես որ կար։ Հակառակ էֆեկտը ստացա։ Նշտեղ ֆաշիստ չի եղել, ինչպես Ժաննա Անդրեսյանը ասում, որ դա ֆաշիստական գաղափար է, նեոֆաշիստական ներառություն։ Նշտեղ է մեր էտալոնը եւ Իսրայելի դեսպանը թող իր հակասեմիթականության մասին մտածի, որ սաղին մորթին կոտորին, բայց էլի դիվանագիտական կորպուսը ձեն չկա։ Այսինքն Նշտեղին եթե ինչ-որ մեկը ասում է ֆաշիստ, կա ֆաշիստական գաղափարախոսության կրող, մենք պտտասած լուրն ենք իրաց դեմքին։ Անունն էլ դնում ենք, մենք ունենք դիվանագիտական կորպուս։ Դե մեր, եթե մեր երկիրը ներկայացնի Կոստանյան Վահին, Վահանը, այս մեր օրն է պետք էս լինի, էլի։ Խայտառակ վիճակա թուրքական ծառայությունները եւ թուրքական մի շարք, այսպես կոչված ազգայնական ուժեր հայտարում են, որ համբերեք, տեսեք, Գարնանը եւ ընդհանրապես Նորտան ուժի դվերները սպասում սիրելի հայեր, ու չակերտների մեջ են այդ սիրելին ասում։ Ասացին Թալիաթ Փաշայի անցակ, հիշում եք, չէ՞, Թալիաթ Փաշայի անցակ այդ բացենք այդ անունը։ Այդքան է լեկտիացը։ Այս լեկտիությունից հետո ես ես բան չեմ, ես հիմա ոգի ներվայնությունից ասեմ, հայկազը գոռում է։ Կան չէ՞ մարդիկ, որ ասում են, հայ պարոն, իսկ ի՞նչ անենք, Մարի ջան, էլ գոռում եմ ինչի՞ համար, ժողովուրդ ջան, սրտա հովանք, ուրիշ բան չկա, ձեռը չար չկա։ Փող չունեմ, հարուստ մարդ չեմ, որ ինձ ծրագրերի կյանքի կոչեմ։ Իսկ ի՞նչ է սար ինձ հարց են տալի։ Լևոն Հայրապետյանի պահվածցի բերեք այդ մարդուն փրկեն։ Մեռամիտին գանելով, իսկ պատե պատտալով, խնդրելով, աղաչելով, ճանկրոտել։ Իսկ հիմա ինչ որ հետևություններ արել ցիկ ձեզ համար։ Ես հարցնում եմ, ի՞նչ է։ Ինչու չոկնեցին ձեզ, որ կարողանաք Լևոն։ Շատ պատճառով, ես ինչի՞ համար չոկնեցին, մի պարզ պատճառով։ Խելացի ին պահով չեմ ասում, գլոբալ եմ ասում, չասեն ինքնագովազ բան զբաղված։ Խելացի մարկա չեն սիրում, ատում են։ Քարկոցում են ասում են, մարդը շատ է խոսում, սրա գլխին տան ռադանենք այդ տան։ Հիմարություն ասողներին կար պատրաստ են փող տան, ֆինանս տան, ներդրում տան, ինչի՞ չարեցի։ Իսկ մեր տաղանդավոր շերտը ինչի՞ դուրս եկավ գնաց Ամերիկայում, Ֆրանսիայում եւ այլ երկրներում, իր ուղղություններն ու կարողությունները ի ցույց դրեց եւ ստացավ տարբեր մրցանակներ։ Մենք ինչի՞ չունենք Նոբելյան մրցանակակիրներ այս երկրում, այլ երկրներում հայ անունով, յան անունով մրցանակակիրներ կան։ Որտեւ մենք, Մարի ջան, մենք այդ միասնության այդ գաղափարը չենք ունեցել։ Գրողների միություն ունեն, գրողների միություն չկա։ Գրողների միության նախագահը զբաղված է կոլխոզի ժողովով, մեկ էլ որ պանսիոնատը չկցրի, խփի այդա։ Գերողների իմունության գերողները մտավորականությունը, ես չգիտեմ, դուք կարդացել եք Միխայել Բուլգակովի Վարպետը եւ Մարգարիտան, մտավորականությունը դա ժողովրդի եւ բարոյական մարկային արժեքների ամբողջությունը, բայց մեր մոտ մտավորականությունը ես նստած նայեմ։ Գիտությունների ազգերակազմիան Նիկոլ Փաշինյանը ժամանակին ուզում էր կրճատել տոլի փագետը, չեմ հիշում, հիմա գնացել են ծափեն տալի։ Էս են մեր բաները, մտավորականներն ու գիտնականները։ Սա է մեր ճիշտը։ Սա այն Մելքոնյան Աշոտը, պատմության ինստիտուտի տնօրենը, մեր ռավ ճղելով իրան, այ եղբայր, այ ձեր ցավատան, մեզ պատմության դիրքը ինչ է կարել, ես ինչ է կարել ես պատմության դիրքը։ Գիտեք հիմա էլ ինչ են ասում, արի, ամենավատ բան ասեմ, ուրարտու բառը ուզում են ընդհանրապես հանեն, որ կապ չունի դա հայերի հետ, ըստ այն ինչ են
voci barov et patpa bani, vor gândați Petrosi mod, n-ai lândă iram doan arăți. Petrosi, chidesc, imediat Petrosi, imediat Petrosi, chidesc, și scanci un comod. Levele și cere, cum te ai mi tuzichi vor ca... Ok, șat bari, urahe. Adică nu este Petros Gazarian, Hegnakan, ies din Messenger, am gândit, n-am acum gândit Messenger. Hegnakan, adică ești chican, ce este spavos, care o va sens hosace, bieterov, cultura canze, vă mai spui asta, Shenorkov, hosace, vor. Papuțan, Vladimir Jirinovski, în carte, tu ți-ai spus, sa urartune, mechele ce înghe, haire, rele, mech asumen, urartun, hai asta, net capciuni. Georgian, mezanit, șat, mez voi foc, ci sirelu. Եվ խնդրում եմ մի ձևացեք, որ մենք հայենասերենք, եթե սա հայենասիրությունը սա արգանք, նա ապասա ողբերգությունը մարիջան, ես չի մասին ապուսք, ինչ հնշանակում որ արդուն Հայաստան հետ կապ չունի, ես պատմաբանների հետ եմ խոսել, քննարկել եմ, հանդիպել ենք, զրուցել ենք, ես ինքս պատմության այսպես աշխեմ, սովորել եմ, շատ լավ գիտեմ պատմություն, բայց պետք է լսես մարդկային եւ մասնագիտական կարծիքն էլ. Ասում եմ, հայկը վանի թակավորություն է եղել, վերացել է մեր թվարկությունից առաջ 580-ական թվականներին։ Եղել է Արամեն, որպես առաջի թակավորը հիշատակվում 850 թվական։ Վերջերջո Մենուա, Արգիշտի եւ այլ եւ այլ Իշպուինի նպատակը որն է եւ արդյոք այս ոլորտները բոլորը տապալված եք համար։ Բոլոր ում են Հայաստանի հարաբերությունը։ Այսինքն եթե ամփոփում են 23 թվականը, յուղատնտեսությունը տապալեցին, բանջարաբոստանային կուլտուրան, ու խոսքս առևտրաշրջանառության մասին է, դուք հիշում եք յուղացիների միտինգն ու եւ բանը ելույթը, ամեն ինչ տապալված է, իմ անկեղծ համոզմունքն եմ այդ, ամեն ինչ տապալված է, եթե չեմ սխալվում գովազդի դուք ձեզ գովազդի համար չէ, պարզապես մեզ, քանի որ նոր են սկսել ռադիոյով լսել, ես ուզում եմ նորից մեր Զարկ FM 93.2 ռադիո ծրագրով մեզ լսողներին հիշեցնել, որ կարող են զանգահարել Հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարով և հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Իսկ հեռուստադիտողները արդեն տեղյակ են, որ Միացյալ Նահանգներից մեզ կարող են միանալ 818-967-3321 ամերիկյան հեռախոսահամարով։ Զանգ լինելու դեպքում մենք անպայման կարձագանք ենք բոլոր ոլորտներում, բոլոր համակարգերում, սկսած մշակույթից, վերջացրած գյուղ ոլորտով, վերջացրած արտաքին քաղաքականությամբ, վերջացրած տեխնոլոգիական չակերծյալ առաջխաղացումով, դրանք բոլորը միֆ են եւ բլեֆ են, այդ էքսպոներին բանին որ մասնակցում են, դրանք թոս փչելու միջոց են, կա միսպսի, այսինքն ապրում ենք միֆի եւ բլեֆի, այո, միֆի եւ բլեֆների կայսրությունում ապրում ենք, ուտոպիայի եւ երազախապության կայսրությունում։ Մի հատ լավ երիտասարդ կա, անունը Տարոն Սարգսյանն է, որ հետումա օգնում է, եթե մենք հաշվենք աղքատների խայտառակ փողոցում ապրողների տիպը, մենք պետք է ամոթու մտնենք գետինը, ամոթու եւ իմանալով նաեւ որ Տարոն ինքը ինչպես է ապրում, ինչպես է ապրում, նկատի ունեմ ոչ օլիգարխ, այո, շատ բան, ոչ օլիգարխ է, ոչ այն մարդը բլոգեր, ասում ես կարամ չանեմ, ես այդ տղային հարգանքներս Տարոն Սարգսյանի, ինչ եմ ասում հարգանքներ, որովհետև Տարոն Սարգսյանի նման լավ երիտասարդը, որ այդ ասում ու ցույց է տալ, ասում ես այս $500 ձեզ, այս $1000 ձեզ, մարդ կա քնում է փողոցում, ասում ես ոչ փողը վերա մի ամիս ապրի, հարուստներ չկան որ տանեն, մենք պարտական չենք տանք, ինձ Ամերիկայից երբ որ ես վատ վիճակում եմ, օգնել են շատ քիչ, բայց օգտել են մի քանի մարդիկ, շնորհակալ եմ եւ հարգալել եմ, բոլորը ունեն օգնության կարիք, մարի, որովհետեւ այսօրվա աշխատավարձով, այսօրվա գումարով, այսօրվա փողով դու չես կարող ապրել, այդ մարդիկ որ փողոցում մտնում են, դուք ձեր խղճին եք պարտական, ոչ ոք ոչ ոքի պարտական չի, ես իմ խղճի առաջ եմ պարտական, եթե ես կարամ այսօր տանեմ մի հատ 300 դրամով հաց տամ մեկը ուտի, ես ինձ այսօր տունը հանգիստ քնում եմ, իմ ջանին դարդալում, սա որ դարաշրջանն է, Ամերիկայում, հեսա կասեն ամերիկան է, անոթևաններին ստիպում, նախ լողացնում են, որ հասարակության տեսնակ, կան փողոցում ահագին բոմժեր էլ կան, որոնք որ չգիտեմ լիքթ են, Ամերիկան դեմ 400 միլիոն բնակություն համարյա, բայց շատերին տալիս են մեկօրյա օթևան, հաց են տալի, ուտելիք են տալի, ճիշտ ամբողջությամբ խնդիրը չի լուծվում, բայց մենք դա չենք անում։ Մատ Հանս Քրիստիան Կոֆոյի դանյական հիմնադրամ կարեն Վարդաշյանի տունի ինտերնատը, ես դա նկարանում եմ արե, երբ որ H3-ում աշխատում էի, խայտառակ պայմաններ, խայտառակ վիճակ, խայտառակ, այդ ձևի եք նայում բազմազավակ ընտանիքներ, 5 երեխա տեր մարդ ասում է գնացեք ապրեք, ոնց ուզում եք գնացեք, այս բառը իմիջիայս մեր թոք շոուներում հաղորդում է, գնա աշխատի ապրում, ես չէ տարում, դա կարակ ասեք այն մարդուն, ովքեր որ չի աշխատում, դուք ինչ գիտեք այդ մարդին չարը, մարդ կասում է այնքան բանակ կինք ասում է բանորություն եմ արել, փոս եմ փորում, տեսել եք բանադար այդ կնոջ օրինակը,
el nu s-a smarele, grija am stat să-l mai casmă, ce la felic ce gaf. La vet marta se înctunia, sa ce aș hatum, huligana ce aș hatum, baiere hane nici mehmun. Vețrec ze hocatul sa nerco. Et elementul meu tu, dacă vețrec, pe ta ca nu ca tu sa nerco, tiere hane. Ocnec, ojan dacă mi-l ține lui sa hantir un casba, hieget ca nere ha bere. E ce beric? Mai casmă mi-l ține lui sa nerșat, asta e marti casba ce beric. Ce care am pait mi beric. E zierkile sociala ca ierkile, te ce mu. E sa ma duce, vața sociala ca nidava ca ierkile. Ce ghite mi-i ceasem? U! Sanis Basi, Canada, amena lav bana, te se Canada ține, Canada idei, Canada idei, tiezerecan, gorța caluțiune, atrețele din mastacțiune, mijaz gain, tiezerecan, congresi, mijoța rumdării, vor terip din uner banum, Azerbejdjanul, Bakum, era așa avea la etat, mă amestec. Meng, beru, meng, stup, doc, alieve, votive, el tie, inșamar. E treaba pe se zierkerum, inșamar, ce mijaz gain, maștabi, mijoța rumdării, canan, mira, canatsfum. E sa ca se înce, micani ban bereleng. Ce mi-a avut mai ieri când era Berez Baku? În fizul lui Otana Vakana Taravet, ieri când era Etincha Sarke Mari, Delacht. Sarke Nicole, Cerale Nicole, Hape Baia, Vadhe Kavara, Nahkin, Nahkin, Nelkanej, tu ca neig. Iesa sunt Nicole Pașinia, Levuntel Petrosian, Ser Sarksa, Robert Koșet, să ne mec ambochakan marmine. Să ne sens, i mec a mec in head paserul fotbalului în divana ghidusem, haume. Utocha sunt teșii, să im carticnes, i-a avut curim carticnulena. Oamenii vată vor, vor escali ceto, Yerevania, Yerken, cum Yerevum, Azerbejdjana, Gandronneș. Este. Hacă o taie în pașpa nu sună ura. Este mamurite recuțen. Este ce-mi trebuie să-i drone, bați, hasele neste. Usuțișneri masovi în care țin mari. Este asum naives. Ha, Catrele în hitsun tot. Azi încă merg să ai erectiv, am popeting, pastoreng, să ai erectiv, ca în șapte ani, vici acum. S-ar să apeli. Asta în agreleng, e hedărci hoseting, vor arța hăcoftreting, să ai erectiv, ca în ani. Și să ai ciort, ca în ani, mut că scrieți noriți bohoche acțiunele, varten, manca varjne. Aio, asta e nața ca asta. Spanuțune, Eric Haruțuniani, Sărticang, vor avea Xanta, Recantara, pașpeuțean, Naharuțuna, spa meng capciuneng, aseți, hai tari, vor meng uharkeleng. Ugarkel am buzunman, meng dreit capciuneng, băsțele unde lala hara, ce aspem megxantare cantahun, duke mega vor martu. Ai cantarac, beric, beric, tarac, cic, marte, sartihantiruni, et aprun, et ideea că patmuțunera vor, mi-at hivan martu, aspem genanalis hanznelu, vor voti vin și cam gani, aspem, ai putea să înțere. Ați spus ce, aspem capciuri, genanati vor gaz. Imed marte, te sartihantiruni. Vom să asteți, et al galo, marte, martu, ce șume că barțana. Care când gurțarul sunt toc, când când comitet, iar iar că razma când vosti când sunteți vizind data, când sunteți când care când gurțarul si, în martie cov care vor pata să hanatu în sui în gurțo, bășișteș, ce gîte mândeș, capitana maior își cetar crum, pet că ien tarkven oren cov samras pata să hanatu vutsen, pet că ien tarkven, xan tare când jahel jivan, ta cum sunteți ogneri înșan, și vare, așcă zeir crum du, he tu aspe, zin vor atali sem pet utsen, pet utsunet, bigatosi ne man zeir care la vas genat, marijan. Ես երկրում թքած ունեն մարդկային մահի վրա։ Ես երկիրը դարել է անողոքների, ամբարտավանների ու ամբարիչների երկիր։ Ես սուրբ երկիրը, որի ծնվորը ծնել է Խաչատրյան, Արամ Խաչատրյան, Բաբաջանյան, Նժդե, Օզանյան, Մոնթե, այսօր դարել է խուլիգանների եւ ամբարոյականների հավաքատեղի։ Սուրբ հողը, այս սուրբ երկիրը չպետք է այս սրիկաներին հանդուրժի, պետք է զտում եւ մաքրում լինի։ Եվ ումով ենք մենք այսօր հպարտանում, ինչով ենք հպարտանում, նիվիստներով, բարձր երաշխությամբ, իմիջայլոց ես մեր ասելու, բոլոր կայքերը, բոլոր բաները ողողված են, տաշի, մտնում են, ենցում են, ծնում, սենց հարած պարեմ են, սենց հարած պարեմ են, եղբայր, լավ եք անում, ձեր միջոցառումն է, արեք զուսպ, եղեք ժուշկալ, եղեք սակավապետ, համեստ եղեք, ինչի վրա եք, ուրախացեք, բայց մի եթեր տվեք, մի հերարցակեք. Եվ ադրբեջանական մի շարք կայքեր գրեցին, այնպիսի տպավորություն է, որ իրենք մեզ ջարդել ու տապալել են, և ոչինչ չեն կորցրել հայերը, մեռան գրելով, լավ բան արտաքին ամոթը, արտաքին մաքրակենցաղությունը ուր մնաց, ողորմի մայրիկիս, լուսավքի մայրս ասում էր տղա ջան, եթե դու կորցնես քո ամբողջական բարոյական կերպարը, դու ավելի լավա չապրես, և այսօրվա դրությամբ խնդրեմ, ասում եմ, մենք պետք է պարենք. Արեք առանց զուսպ, չէ, պտի իրանք տենան, ես բանն էլ էլի, տես, ես տարի կպցրեցին էդ լուսերը պատի վրա, հիմա էլ ծակերն ենք հիչարը, սենց էր կատ ենք հաշվ,
ինչ եք ուզում ասում այդ հրավառությունը չլներ, երեխեքը չուրախանային, երեխայի համար ամենաուժեղ ուրախությունը կլիներ նա, երբ որ դու քո տան անեն այդ փոքրիկ սայլուտ խփեիր, փոքրիկ են, որ հիշում ես բենգալյան սայ, ասեր աղջիկ ջան, արի այսօր ես քեզ կամ տղա ջան, արի այսօր ես քեզ պատմեմ մի պատմություն, մենք ունեցել ենք Արցախ բալես կորցրել ենք, դա մեր պապերի, դա մեր նախնյաց հողն է, որի զարգերակով շնչում հայկական շունչը։ Կարծեմ դուք եք անցած հաղորդման ժամանակ ասել, որ մանկավարժի վրա Այո, լավ է հիշած, մանկավարժը որ պատմեց թուրքերի բռնությունների մասին։ Մասին ծնողների մեջ։ Ծնողները եկել են կռիվ, մանկա մեր երեխան հոգե խանգարվելա։ Ես 96 թվականին առաջի դասարան էի, հիշում եմ իմ ուսուցչուհին Հայրնուհի Գևորքյանը, ինչպես են ինձ սովորեցնում Արցախի առաջի դասարան, տեսեք ինչ եմ ասում, ոչ թե ատելություն, այլ ցասում, զայրույթ դեպի թուրքը, հասկանում եք, եւ ճիշտ էր անում։ Ես չէի մնում մամայի յուբկի տակ, ասում, վայ մամա ջան, կամ դասատուն մյա թեթև, ես գիտեք ինչ կա, դաստիարակչական ապտակը մայրական, մայրական մյա ցենց հետույքին տալը դա ծեծ չի։ Այսօր իմ երեխուն խփինին բալեն, իմ երեխեն, ես ինչ եք դարձել, խզիկ եք մեծացնում ձեզ, չի կարելի, մա ձեզ թափ տվեք, տղամարդը պետք է մեծանա տղամարդու նման, կինը, փոքրիկ աղջիկը պետք է մեծանա օրիորդյան ընդև հայուհու նման, ես ինչ եք դուք անում, խեղճ ուսուցչուն ասում է ինչ եմ ասել, ասել եմ ընդամենը, որ թուրքերը, այո մեր վաղը մորթել են, սպանել են, է մարդը սուտ ասել, ինչ կային ասել, ինչ աներ ասել թուրքերը գեղեցիկ պուպուշ, ով ոչ 15 թիվ եք մոռանանք, այդ ասել այդ մարդը, ինչ ասել Մարի ջան, Նիկոլ Փաշինյանը ասում է, ես ապշած եմ, որ հայ կնոջ Facebook-յան էջի վրա գրած է թուրք թիմ թշնամին։ Այդքանից հետո Նիկոլ Փաշինյանը ասում է, մեր խերժ վարչապետը ինչ անի։ Ժողովուրդ նորմալ է կընդունում, որ ասպես ապշած է, որ գրել է թուրք թիմ։ Բա ինչ գրի թուրքին բարեկամն է։ Փաստորեն նորից դժգոհում ենք, տարի շատ ողբերգական դեպքերով ենք սկսել։ Երկու զոհ ունեցանք բանակում, Էրիկի դեպքը դուք ներկայացրեցիք, մեկն էլ մեր մարզից էր, Ոսկեվաս համայնքից էր, Կարեն, ես եմ ազգանունը չեմ հիշում, Լուսի պես տղա, գնաց, ինչի համար, չգիտեմ, ես իհարկե պետք է քննությունը պարզի ասում, մեկ ասում ենք դասպանություն, մեկ ասում սպանությունը, բայց միջանձնային կռիվներն ու բախումները, որոնք լինում են բանակում, պետք է կտրուկ կանխել, չակերտյալ գողական, այսպես կոչված ռազմորքները պետք է կտրուկ կանխել, ինչ միջոցներով, միջոցները դա պետք է անի ռազմական ոստիկանությունը, դա պետք է անի այսպես կոչված հոգեբանական խումբը, որը որ դե յուրը դե ֆակտո կա, բայց չի գործում, դա պետք է անեն բազմաթիվ մշակութային միջոցառումների եւ կազմակերպությունների միջոցով, հա, կան չէ՞ լիքը կառույցներ, այսօր մեծ սեմինար են անում, փրկենք կանաչ տերևը, փրկենք ֆիզիկներին, փրկենք շներին, փրկեք շները, ես դեմ չեմ, այդ շների հարցը դառել է մատ գորձյան հանգույց, մատ գորձյան հանգուց չեն կարում, շունը կծեց, մեկը մատ կին մեռավ, հիշում եք անցած տարի, այդ եղբայր, ստերջացրեք շներին, բան արեք, կատաղության դեմ պատվաստում է, վերահսկողություն սահմանեք, ես հիշում եք մի անգամ ասի, նախկինում դերևս Տաուն Մարկանի ժամանակ 220 միլիոն դրամ փող ա դուրս գրվել պետ բյուջեից, քաղաքային բյուջեից, սների ստերջացման համար, բայց ով է ստուգել, ոչ ոք չի, Մարի ջան, ազգային անվտանգության ծառայության օպերատիվ բլոկը եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունը, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունը, այնպիսի լծակներ ու ռեսուրսներ ունեն, որ կարան մտնեն այս պատը ծակեն, ասեն, գիտեք ինչ կա, բերեք սա հաշվետվություն, չէ՞ նա, չեն անում, չգիտեն ինչ, վերևից այսպես ասած իմ կարծիքով հրամանը այնպես ձեռը չեն խփում սեղանն, ասեն արեք, հիմա այս ֆոնի վրա, այս սպանությունների բանի ֆոնի վրա, մի հատ էլ Հայաստանի պատմության պետական թանգարանից Քարե Դարյան ցուցանմուշներ են խնդրել, հա, պատմության բանի ադրբեջանցիները խնդրեն Քարե Դարյան ցուցանմուշ, դուք ես սա զավեշտ է, ես սա ողբերգությունն է, Ադրբեջանը Քարե Դարյան բանա խնդրում Հայաստանից, ես չգիտեմ իհարկե սրանք ֆիլմեր են նկարում, ի՞նչ ֆիլմ, իրանց մասին պիտի նկարեն, որոնք ինչին են ճակերտների մեջ, այդ վիժվաստները սեփական նույնիսկ պատմագիր չեն ունեցել, ի՞նչ ֆիլմ, մեր վրան ինչ կա, չկա, տոլմեն, ՅՈՒՆԵՍԿՕ-ն դարել է, բան, կոմեր, ես ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավար երեսին եմ թքել, լուք սպասեք, ստեղի եւ ընդեղի, չկա, ես եմ եկել թե հիմա Եվրախորհրդում եւ ԵԽԽՎ-ում եւ համապատասխան գերատեսչություններում, կասես ինչ եք անում արա դուք, ոնց թե տոլմեն, ոնց թե քոչարին ադրբեջանականը, հիմա էլ դարձրին խաշը ադրբեջանական կերակուր, ու էլի ձայն բարբարո անապատի, մեր ԿԳՄՍ-ը, ՉՊՋՎ-ը, ՏՐՍ-ը ու ՑՊՍ-ը ու ՓԿ-ն նախարարությունը ձեն չկա, ինչ ձենելի ասում, երբ որ ղեկավարը բանա, մանեկենա,
Madame Tussauds-ի թանգարանը, Ժաննա Անդրեյանը պետք է տանեն Madame Tussauds-ի թանգարան, ասես նայ, ասես կաղնի ժպտա, ասես գեղեցիկ ժպտա։ Ինչ Ժաննա Անդրեյանը ուր, կրթության գիտություն նախարարություն նախարար լինելը ուր, ես ինչ եք ասում։ Ում բերեն մարդ չկա, ասեցի, Սփյուռքից լաց եք ելնում ուրիշ վաղ փող եք ուզում, Սփյուռք մեզ օգնի, մեռավ խես Սփյուռքը տալով, քամիկ, այսինքն ճզմիկ քամիկ, ճզմիկ քա։ Սփյուռքից չկա նորմալ, աշխարհի հայերը հաղորդում ունենք Մարիջանեն, Արտյոմ Երկանյանի, նվիրական հայեր կան, որ օրենքը փոխեք սահմանադրության մասին, որ անդասպա 6 տարին պետք է լրացած պետք է բնակությունն Հայաստանը, որ նոր վարչապետ տեղեկացու առաջադրվի, բերեք օրենքը սահմանադրությունը փոխենք, ասենք այն մարդիկ, ովքեր վաստակ ներդրում ունեցան Հայաստանի անձնության մեջ եւ ազգությամբ հայ են, հայ են չէ՞ մարդիկ։ Ես մի փոքր դադար վերցնեմ, կրկին հիշեցնեմ, որ քանի որ մենք ռադիոյով երկու օր է, որ արդեն մեզ լսում են, նորից հիշեցնեմ, որ Զարկ FM 93 ու 2 ռադիոկայանով մեզ լսողները եւ ամեն օր առավոտյան 11-ից 12-ը կարող են զանգարել Հայաստանյան 060 35 11 31 հեռախոսահամարով եւ հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրերին։ Ամեն դեպքում այսօր մենք ինչ էլ խոսենք ներքաղաքական, մեր ներսում տեղ ունեցող իրադարձությունների մասին, Արտաքին վտանգը մեզ թույլ չի տալիս ավելի խորանալու, կարծես թե այդ երևույթների, խնդիրների եւ լուծման բանաձևները գտնելու մեջ։ Հիմա խաղության պայմանագրի մասին շատ ենք խոսում, խոսում ենք խաղության խաչմերուկի մասին, Բաքուն չի ընդունում խաղության խաչմերուկ նախագիծը եւ արտատարածքային միջանցքը շարունակում է պահանջել եւ Ադրբեջանի համար ինչ է սա, ու պարզապես PR-ը, չէ՞, եւ Բաքուն ասում է, այդ միջանցքով պետք է ոչ մի կոնտրոլ չլինի, առանց ինչ բեր ուզենք անցկացնելու ենք։ Բաքուն ասում է, այս սարնիմն է, այն չարիվը, այս սարնիմն է։ Բալև ասած, եթե այս պայմանագիրը չի լինելու, որտեղ Հայաստանը մեր չի ուզում վերջնականապես կզի պարկի մեջ տակ, մենք էլ ես մանենք այդ երկաթյա բրուսկը դնելու ենք Երևանում։ Ես էլ ասում եմ Իլհամ Ալիևին, Ռանը Ռադուշը Սվոլոչ, շատ շուտ ես ուրախանում սրիկա, քո բոլոր ցանկությունները այդ բրունցքով հանդերձ ջարդվելու են քո գլխին։ Եվ բրունցքի այդ երկաթյա բեկորները մցնելու ենք ձեր համապատասխան տեղերը, եթե ոչ մարմնի մեջ։ Լավ անում։ Եթե Նիկոլ Փաշինյանը կանգնում այսքանից հետո, լավ ասում է, պետք է դե եզրեր քտնենք, դե պետք է քննարկեն։ Շատ Բաքուն առևտուր է անում հիմա, թե իր ժողովրդի, թե եւ մեզ հետ այս Բաքուն ոչ Բաքուն sense տեն ինք առևտրուկ։ Բաքուն ոչ պարատուր չէ, Բաքուն նախապատրաստում է հայ ժողովրդին սպասվելիք մեծագույն եւ շատ արդեն իսկ արդեն նաեւ Հայաստանի վրա բոլոր ուղղություններով լայնամասշտաբ պատերազմի։ Ժողովուրդը դեռ բանի մեջ է, էйֆորիայի մեջ է։ Են զուր են քարոզները Դավիթ Սրբազան ժողովուրդ հետ մանուկ այդ մխիթար սպարապետը հիշեցի։ Տաստված այդ սառը ցնցուղը լինի շուտ եւ մենք հաղթենք շուտ։ Ես կրկնում եմ, հիմա հաշիվը 1-1 է։ Գնդակը իրենց դաշտում է։ Մենք խոստանում ենք, ես եմ խոստանում, որ նժդեներ, թաթուլներ կան ու այս անգամ մեռավ են Վովա Վարդանովն էլ ընդդեջ արթվեց ասելով, կոտորվեց ասելով։ Ոչ մի պայմանագիր չկա, ես իհարկե շուտ եմ ասել։ Մենք պետք է կտրենք գիծը, մտնենք հարվաճառով, նորից նվաճենք ամբողջը։ Մարի ջան, դու ինձ ցույց տու մի դեպք, որ նույն ֆոսֆորային սպիտակ ֆոսֆորը, որ քանի հատ վառված տղա ես եմ տեսել, նույն Ստեփանակերտի խաղաղ բնակիչների ռմբակոծումը, 1000 հոգի անհետ կորած, բացի այդ բանից, որ կա երեխաների այն պատմությունը, ոնց է երեխային մոր աչքի առաջ լացած գալիս, ոնց է երեխային մոր աչքի առաջ մորթում, ոնց են քաշին տիկանում։ Դու ցույց տու մի հատ այնց մեկին, որ հիմա ասում է, վայ, Ալիևը սենց։ Պետք է հիշենք Սումգայի թմարան։ Սումգայի մասին ես կարամ հիշեմ 21, 22, 23 թվականի Շուշիի ջարդերը, հայկական Շուշիի ջարդերը։ Դե ավելի շատ հերուն դեր չեն գտնված։ Չէ, ադրբեջանական Մուսաֆատ կուսակցության Մուսաֆատական Ադրբեջանի ջարդերը կարամ։ Թարմ բաները թարմ ադրբեջանական գիծը սենց կարմիր մատը երկար գիծը։ Ինքը կարմիր չի, ուտքան, եթե Ֆրանսիան ասում է, եթե Նիկոլ Փաշինյանը ասում է, մենք ճանաչում ենք, ճանաչում ենք ախպեր, մենք ճանաչում ենք Ադրբեջանի, ուզում եք օտարը մեզ ասել, ասում ամոթ Ամերիկային, եւ ես ռուսամետ մարդիկ կան այդ ռուսամուղուլները, ամոթ ամերիկացի, չեն ասում ամոթ Նիկոլ Փաշին, չեն ասում ամոթ ռուստերին, որ ասին մենք հաջողված օպերացիա արեցինք, Սերգեյ Շոյգուներ, չի ասա, թե չեմ սխալվում, ասում ամոթ Ամերիկային, ամերիկաներ ասե գնա Հայաստանին մորթի, ամերիկաներ ասե գնա սպանի,
Գիտեք, այս պատմությունը շատ մեծ վատարագույն հետևանքներ ունենալու մի հատ։ Ինչի Էրդողան ինչ էր ասել, այն ինչ արել են 30 տարի անց Ղարաբաղի ազատագրման համար Անկարայի անկախ քաղաքականության դրսևորումը։ Լավ անում, Էրդողանը լավ անում ասում է։ Էրդողանին պետք է սա շանսա տակ անի, Էրդողանին շանսա տակ կանեն։ Թուրքիան մասնատվող կայսրության բանին է, խմբին է դասվում։ Այնտեղ կա քրդական բավորական շարժումը, այնտեղ կա Հունաստանի հարցը, որը հույների կոկորդին արդեն Թուրքիա, Կիպրոսի հարցն է, հա, այնտեղ կան նաև Եգիպտոս, եգիպտացիները, արաբները, որ ապելով ատում են թուրքերին, ինչ կա։ Ասում ենք Թուրքիայի դեմ չեն կարա կռվենք, իրանք շատ են, իսկ ով ասեց, որ դու պետք է կռվես, օգտագործիր թշնամուտ, ինչպես որ կարող ես։ Մարի ջան, էսա սրանց տրամաբանությունից ամենաուժեղ եւ ամենակարկառուն մասը էսա, որ գիտեք ինչ կա, մենք չենք կարա, մենք հնարավոր չի, մենք կմեռնենք։ Մարկոս Տուլիոս Ցիցերոնը ասում էր, եթե կայսրությունը ըստ դեպքում պետությունը կործանվում է, ապա իշխանությունները ընդունում են ամենավտանգավոր ու ամենամահաբեր ու սարսափելի օրենքները։ Դեն մենք չենք օրենքներ ընդունում, սա կործանման մահազդն է, բայց կարող է իրանք կործանվեն, կարող է իրանք տապալվեն, բայց Հայաստանը երբեք չի կործանվի, որովհետև ես տեսա, որ նաև Ստրասբուրգյան ինչ-որ խում կա, ստեղծում է շարժում, դրսում, շատ գովել է, տղաներ են, Ստրասբուրգյան հայեր, այսպեսի շարժում են ստեղծել, ես նաև տեսա, որ հիմա Սփյուռքը ուզում է կամաց-կամաց արտնա, հիմա ես նաև խոսեմ, այդ ինչ կապ ունի, մենք ինչով կարանք հիմա մեր ժողովրդին, մեր երկրին օգնենք, Սաուդյան Արաբիայի մասով, որ մենք նաև կամատ լավ լուր, որ Սարգսյան Գրիշան, գնդապետ Գրիշա Սարգսյանի եւ գեներալ Նախկի, այսինքն Նախկին, եթե չեմ սխալվում, նախարարի օգնական, ՊՆ-ի օգնական տեղյուղից Վարդան Ավետիսյանը, որ այդ ես զրուցեցի, նախ շատ իր շնորհակալությունը հայտնեց, ցանկաժան շատ ուրախ է, որ այդ նախաձեռնություն կա։ Գեներալ մայոր Վարդան Ավետիսյանը եւ գնդապետ Գրիշա Սարգսյանը ունեն մի ընկեր, որը որ ապրում է Լիբանանում, Սիրիայում եւ ինքը ունի կապեր Սաուդյան Արաբիայի որոշակի էշելոնի հետ։ Եվ հիմա միջազգային ոստիկանության ասոցիացիա հետ մենք ուզում ենք նաև այդ կապերը վերահաստատել, վերանդրադրել Գրիշա Սարգսյանի գլխավորությամբ։ Եվ ես ասեմ, Սաուդյան Արաբիան մեզ կտա աշխատատեղերի ավելացում, տուրիստական հոսքը կմեծանա, որով կմեծանա ֆինանսական միջոցների, հա, բազային, այսպես ասած, բեռը։ Մենք ունենանք նաև մեծ ներդրումային ծրագրեր սաուդիտների կողմից, որտեղ ասացի, Tiger Woods-ին կանչեցին մի շաբաթ համար 800 միլիոն դոլար փող են, թե մոտ գոլֆ խաղար գար։ Մարդիկ փող ունեն, տալիս են, լավ են անում, լավ բանի են տալի, ծախսում են խելացի, ծախսում են Սաուդյան Արաբիան ամենա նանոտեխնոլոգիապես արաբական ամենահզոր երկրներից առաջինն է, նանոտեխնոլոգիաներով առաջինն է Սաուդյան Արաբիան, 36 միլիոն բնակիչ ունի, որի ճշող մտածումը երիտասարդներ են, այնտեղ չկա 40-ից բարձր մարդ, նրանք էլ կարա ինչ ասեն, խեք երեխա բերեմ մեր ոչ որ մեր երկրում, երկինը պետք է սիրես, երբ նժդերն ասում են օրորոցային երկես քո զավակներին, հա դու քո նվիրյալ զավակներին օրորոցային չես երկում, այդ երկրի ամբողջ մտավորականությունն ու եւ այն վերին, հա, գաղապ արիստոկրատիա թողում լքում է երկիրը, հա դու դես պետք է չեն ձեզ օգնի, եբա ես հո չգիտեմ, չեմ լսում ես ռաբիս, ես խուժան բաներ են պրոպագանդում, ես ես TikTok-ի բլոգերներից չեմ են, որ ասում են բերեք իրանց կտան փող, լավ գործին, ես քան ժամանակ ինչ վատ բան եմ ասել, բայց մի խտիմ ես ֆինանսավոր, հիմա էլ եմ ասում, եկեք միացեք ինձ, ասպեք չկա լիդեր, ես ինձ համարում եմ ոչ միայն լիդեր, ինձ համարում եմ նաև բարոյապես կայացած եւ զուսպ մարդ, ես համարում եմ նաև մեծին հարգող մարդ, ես միշտ Մարի ջան հիշել եմ մեր այսօրվա երիտասարդ կադրի վատը, գիտեք, որը որ 30 տարեկան հայտնի բլոգերների շատեր ասացին, որ քա նախարը փող նախարը քացովա դուրը բացե արտակին գործերի բանում շենքում ըստ օրթիում կախված լուրերի եւ մուննաթ հայկեսախին, ու շատ գեյատեսություններ կան, դիմումները գնում են տարեց մարդիկ, դուս են գալ, ինչի՞ համ, որովհետեւ լացիրակ լակոտները իրենց ասում են մատ են թափտալի, այնքան դու ղեկավ, այլ լինես դու պետք է քո մեծից տարիքով եւ գաղափարապես մեծից օրինակ վերցնես, հարգանքով խոսես, լինես իր հանդեպ հարգալից։ Մենք ուսուցիչների մասին խոսենք, ուսուցիչների ամենակարևոր 50%-ից ավելը կտրվի, ի՞նչ են ասել, գրասեք դստեք տունը, ուսուցիչները ասում են, ես ամաչում եմ, որ պետքա աշակերտից ասեմ, որ ես չեմ գնացել դպրոց, որովհետև կտրվել եմ թեստից, ի՞նչ թե Մարի ջան, գիտեք Ադին Բուդին, հիշում եք դեզմատ բան, իրենց գրած մանկական, այսինքն տարական դպրոցներից, այսինքն մանկավարժի ոչ թե գիտելիքը չի ներում հաղթահարելու այդ տեստերը, այլ խայտառակ տեստերն են, տեստերն են, իրենք ծուղակներ են Մարի ջան, տեստերը կարան հենց հիմա ձևով ձևակերպեն, ու մեն մանկավարժի ես կարող եմ, մանկավարժներ կան, որոնք չունեն ինչ-որ բազային ինտելեկտ, կարող եմ 2-3%-ի, բայց մեր մանկավարժները, ուսուցիչները
Այնքան ներդրումը վաստակ են ունեցել, որ իմ ուսուցիչներին հիշում եմ ամոթու, չգիտեմ ուզում միտեղ մտնեմ։ Ուրեմն ուսուցչու 35-40 տարվա մանկավարժին ասել, որ դու այսօրվա ստանդարտներին չես հիմա պատասխանում։ Սա լեկտի ու այսօրվա ստանդարտը դա ստանդարտը դա զոմբիացման, դա Էժանագին ադիբուդիական տեստերն են, որոնք տարական դպրոցներին եւ տարական դասագրքերով են։ Այո, Չինգիզ Այտմատով կար այդ մանկուրտ բար, մանկուրտների նման են ուզում ես մարդկանց մեծացնեն։ Թող կարդան ղղղզ գրող Չինգիզ Այտմատովին։ Կարդացեք ու այդ մանկուրտները այսօրվա իշխանության եւ նախկին ներկա կլանային համակարգն է։ Այդ մեկի տնից այդ որ սահքում, մի ամեն մեկի տնից մատ բան են գողանում, այդ պահով ես պետք է ողջունելս ասեմ, ինչ որ չափով, նաև նույն դատախազին Աննա Վարդապետյանին շնորհակալ եմ, որ գոնե կարում են տեսեք 309 գործ կա տարբեր բաներով, դրվագներով։ Այդ փողերը դրանք հենց այդ զինապահեսներն են, դրանք այդ մահացած տղաների պաշտպանիչ էկիպիրովկաներն են, դրանք այն զենքերն են, դրանք այն բաներն են եւ այլն եւ այլն։ Իսկ որ Նիկոլ Փաշինյանը ասպայ, ես կապ չունեմ նախկինին, դու 5 տարի եղել ես իշխանության։ Մի նախկին դու չդատեցիր, դու արեցիր 6-5 Չակերտյան, ոչ մի բան դատարաններում չփոխեցիր։ Դու բացիր կադրերը, որոնք կործանեցին երկիրը, իսկ սկզբանե հիմքից քանդեցին 18 թվականին։ Ու ես ափսոսում եմ, որ այդ իշխանապ Չակերտյան հեղափոխությանը մասնակից եմ եղել։ Չնայած որ այն ժամանակը քննադատում էի, ամոթանք էի տալիս եւ թուքում ուր էի տալիս։ Ես ափսոսում եմ, որ արժանավոր եւ արժանահավատ մարդիկ իրենց տեղն դիրքը չզբաղեցրեցին բանում, պաշտոններին համապատասխան գերատեսչություն, որովհետեւ յուրաքանչյուր խելացի մարդ, Մարիջան, կարակ, մի հատ կարիքավոր մարդու ինչ-որ մատ խնդրով, որ մոտենում է այդ գերատեսչությանը, օգներ, աջակից լիներ։ Դուք դարձեցիք այս երկիրը թայֆա բազաների երկիր, դուք այս երկիրը դարձեցիք առևտրականի կուպեցի երկիր։ Դուք կործանեցիք ամբողջ ազգային համակարգն ու արժեհամակարգերը, բոլոր ոլորտներում առնչվող եւ վերաբերելի։ Դուք քանդեցիք պետականության բոլոր ինստիտուտները, բոլոր, անխտիր բոլոր։ Դուք ասացիք, որ պատմության դասագիրքը սա պետք է լինի։ Դուք հրամցրեցիք, որ պետք է թուրքին սիրես, ձերքականությունը։ Դուք 90-ականներից դուք ասում նախկին ներկան բոլորին մեջ նման, դուք 90-ական թվականից հրամցրեցիք այս երկրին տգետ եւ ոչ գիտա հանրամատչելի սերիալներ, հաղորդումներ, տարբեր տիպի ծրագրեր, որոնք որ կեղեքեցին, դեգրադացեցին հասարակությունը։ Դուք մցեցիք այս երկիրը, մցեցիք Ջոզեֆ Օվերտոնի անվան պատուհան կոչեցյալը, եւ այդ Օվերտոնի պատոնով կործանեցիք այս երկիրը։ Տրոյական ձին մցրեցիք այստեղ եւ քանդիկ ներսից այս սուրբ երկիրը։ Մինչեւեր չեք քանդել, չեք հասցնի, չենք թողնելու։ Եվ դուք ամենավատը կործանեցիք բարոյական այսպես կոչված նորմերը։ Սրիկանին օշտեցիք գեներալի կոչումով, գեներալներին սպանեցիք եւ շատ նվիրական գեներալներ ասո նստացրել եք բանտերը։ Ես ասեմ Յուրի Խաչատուրովին կարող է իր, չգիտեմ, կա մամուլում շրջանակ, ես չեմ, այդ մարդը իմ հանդեպ չունեմ մեծ խոր ակնացանք, նուրբ ասեմ, ուրիշ բան, բայց Խաչատուրովի տղան Գրիգորի Խաչատուրովը ասում եմ, ես ինչական, դնենք դամիկոն։ Բայց այդ մարդը ունի վաստակ ավանդ, վերջիվերջո ժամանակի Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոքը նաև նա բան ստացել, մեդալ ստացել, հա։ Այդ հայտնի Տավուշի մարզի դեպքերի հետ կապված է ինքը այդ պաշտպանությունը իր վրա վերցրել, եթե չի իշխանությունը չդավաճանում։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը նաև այն ժամանակ դրամս 19-20 թվականի Սերտ հարաբերությունի մեջ այդ մարդուն նստացրել եք։ Նստացրել եք այդ մարդուն։ Արժանի զորը, ես ասում եմ, եթե անգամ կան գեներալ, ինչի՞ չեք մտածում, ինչու է փոխում ասպետների Նիկոլ Փաշինյանը։ Մարսպետներին փոխումա, մարսպետներին փոխումա պատրաստվում են խորհրդ արտա խորհրդանական դրությունների են պատրաստվում, ասպետներին փոխումա, որպեսզի մատ նոր կադրեր դնի, տեսնի ուժերը չափի, այսինքն տեսնի մարզում ինչ են շնչում իր մասին, հներին փոխումա, բերումա իր կողքը, հիմա կտա մի ինչ-որ պաշտոն կտա կամ ասի դու գնա։ Սա վերցրու, այն մյուսը նա վերցրու։ Սա մարշչական փոփոխություններ են, այսպես ասած։ Լևոն Տեր-Պետրոսյանն էր ասում, մեր թիմը հաղթեց։ Հիմա իրանց թիմը մարշչական փոփոխություններ, որը պետք է տանի ինչի՝ նոր ընտրություններին։ Նոր ընտրություններին եւ դա։ Չէ, եթե վերընտրություն, եթե նորից վերընտրեցին Նիկոլ Փաշինյանը, մենք պտես այդ բափակենք 68 թվականի բանալին ու դուզգանք թռնենք երկրից ուրիշ տեղ։ Հիմա թեզեք, Նիկոլ Փաշինյանը ավելի ձեզ բան բացահայտեմ։ Նիկոլ Փաշինյանը պետք է տա նոր ընտրությունների մի հատ պարզ պատճառով։ Իմ կարծիքն է, միգուցե սխալվեմ, բայց չեմ սխալվի, ինչ ասի են շատերի ժամանակ եղավ, այն ժամանակ։ Մարդը ասում է, այս անգամ պետք է ինձ ընտրեք, որովհետև խաղաղության պայմանագիրը
Aha, այս պայմաններով այս ձևաչափով եմ ստորագրել. Ժողովուրդ ջան, դուք պատրաստ եք ձեր քվեն ու մանդատը տալ ինձ, որպեսզի գնամ եւ այդ պայմանագիրը ստորագրեմ։ Իր փառրություն Հայաստանի Խաղաղության պայմանագիրը ոչ միայն մեզ վրա վաճառում է թանկ Ալիևը, վաճառում է նաեւ Նիկոլ Փաշինյանը, որպեսզի ժողովրդի քվեն ստացել ենք, որ հիմա եթում ենք։ Թող չընտրեի, ոնց որ հիմա է ասում։ Ընտրել են պետք է անենք։ Թող չընտրեի, ժողովուրդ ջան, սիրելի ժողովուրդ ջան, խիտրեսիք մեզ։ Մենք ես խափեցինք, խինդրեցինք մեզ, մենք ես գցեցինք քացու տակ հպարտ քաղաքացիներին։ Սեք եւ անսասան, աբիբլիա կաչած արատ կներեք, արատ սար ինքը չի սիրում։ Արագացի քիչ եք խոսում արագացի մասին։ Ամոթ ձեզ 4090 մետր բարձրություն ունի վերջով չարագացը։ Այս դուրը 51։ Խոսացեք արագացի պես հպարտ ժողովուրդ։ Ձեզ քացու տակ գցի, ձեզ խափի կարմիր գծերով, ձեզ խափի բանով, ժողովուրդը տուգանվելու մասերը չի տուգանքը շատացրեցի։ Բարեկայից, օ՜, նոյին գերազանցություն չակերցալ բարեկները, պահ, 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 պահ։ Հարց են տալի, ասում են, ինչ վարչարակ, վարչական ակտը գրելու մանի, ինչ կարա ձեր ժամ, ասում են, 3 ժամա վարչարության ակտը կա, ատը ցիմարությունը խոսում։ Մարես բարեկները, ես հարգում եմ իրավապահ մարմինները, եւ սրանք անարգում են պետական իրավական ինստիտուտները։ Բարեկային ոստիկանին հետում են գեղից ինչ որ մի հատ, գյուղից չէ, գեղից կրկնում եմ, գյուղը մեծություն է, գեղցին ուրիշ բան է, գեղցի հիմա երևույթի են բերում գեղի, գեղցու հոգեբանությամբ, ու ասում են գնա աշխատի, պատուհաս փորձանք խայտառակություն, հիմա ցենց չգիտես ինչ ասես, քանի տոկոսը կտրվես բարեկների, մոտավորապես եթե չեմ սխալում 40-45%, չրեք թե ատեստավորման է թեստային քննությունից կտրվել է։ Էթելա լավ են տվել, ով գիտի քեսի չատին էլ նշանակել է, որ խայտառակ չեն։ Ես կասի 80%-ին պետք է կտրեին։ 10-20% են որակապես բարձր կադրեր կա բարեկում։ 80%-ին պետք է ասեն տղա ջան, դիմումը դգրի դուս այդ ուստեղի բան չես։ Մարդը 6-5 տարի դում են ակադեմիա սովորում են, իրավաբանական ավարտում են, չեն կարող ոստիկանության զորքեր կամ չգիտեմ համակարգ մտնեին։ Նաև ասում են, որ կախիչների պատճառով մարսպետներ դուրս եկան աշխատանքից, բայց բանակում տեղ ունեցող դեպքերի հետ կապված ինչու պաշտպանության նախարարը հրաժարական։ Պաշտպանության նախարարը իրենց սիրելի մարդն է։ Չէ՞ որ Սուրեն Պապիկյանը Նիկոլ Փաշինյանի լյուբիմչիկն է, ինքը չի կարա իրան հանի։ Դա իրենց այն աղբերության ֆոնդի մարդն է։ Ներեցեք այս բառից համար սիրելի հայրենակիցներ, հարգելի ինքը։ Ես այլ բառ չեմ կարում, քթե որովհետև ինք հայլը դաշինքից է, ինք իմ ճոճը դաշինքից է։ Իրենք այն կլուչի ոյը առանցքային ֆիգուրներ են, հա՞, դերակատարություն։ Այդ նույնը ցո Մխիթար Հայրապետյանին հանի, կամ ում Լենան Ազարյանին, կամ Ալեն Սիմոնչի կարա, չէ՞, ինքը վերջո իրենք է սկսեք հայլով գնալ ու վերել էս պատուհաս էս ազգի գլխին։ Ափսոսում եմ ուղակի, որ այս կարգի կադրեր, այս կարգի խայտառակություն, այն Կարիկ Սարգսյան կոկորդիլոսագետը, այն որ լսում ես մեկը մեկ, ասում ինչ կապ ունի, լավ թող են, եղբայր սա մի անգամ էլ ասին սիրուն թղեկ են, ձեր ցավը տանեմ այս երկիրը, պոդիում չի, ոչ էլ Նորա Շանել կամ բան Լուի Վիտոն կամ Զիլի նորաձևության տունն է, եւ ոչ էլ բանը լավ տղա, այդտեղ զոն չի, գողական ինչ որ բարքեր չեն։ Սա որակական հատկանիշների, որակի մասին պետք է, մասնագիտական որակների մասին պետք է խոսես, ոչ թե լավ տղայա, սինուն տղայա, պուպուշ տղայա, ախպերինա, մեր ընկերն է, ամոթա վերջացրել։ Էս ի՞նչ է կանոն։ Մարդը կարա գեշլնի, քներեք, կարա շատ տգեղ տեսք ունի արտաքնապես, բայց մարդը եթե գործ անի, այդ մարդից ի՞նչ ամենա սիրուն մարդը քաղաքական դաշտում, կրկնեմ, քաղաքական դաշտում, քաղաքական ասպարեզում։ Մեր ժամանակը մոտեցավ ավարտին, երևի թե մենք այս ամենի մասին խոսում ենք, բարձրաձայնում ենք խնդիրները, որը պետք է բարձրաձայնել, առաջարկում ենք որոշակի լուծումներ, ինչի մասին չենք հասել, այո, վերջաբան սիրելի հայրենակիցներ, ես որպես հայ սաուդարաբական բարեկամության պլատֆորմի ղեկավար, որպես Հայաստան Արցախ միացյալ արյունքների զարգացման շարժման հիմնադիր, եւ որպես հասարակական եւ իրավաբան, գործիչ, հա նաեւ գրող, խնդրում եմ, կոչեմ անում ձեզ, բոլորդ կարող եք ինձ հետ կապ հաստատել իմ Facebook-յան էջով, եւ մեզ պատրաստ եմ համագործակցել, քննարկել, խոսել, եւ հիմա մենք ուզում ենք հենց Սաուդյան Արաբիան իրականացնենք, այս ծրագրի իրականացմամբ մենք շատ դռներ կբացենք Հայաստանի առաջ։ Ինչ ասեմ, ես տանի թող լինի ձեր սիրո, բարության, միշտ ասել եմ, հպարտացեք բարությամբ, առաջ գցեք բարության, բարության եւ միասնության տարի, երթող հաղթանակների տարի լինի։ Կեցը Հայաստանը, կեցը Արցախը,
որոնք անկախտել են անբաժանել, սա ժամանակավոր է, այդ հողերը ուզի-չուզի Նիկոլ Փաշինյանը տատուտնից ճիշտ է պապուտնից է բերել, այս հողերը հետ են վերադարձվելու մեծ պայքարի սրբազան հաղթական ճանապարհի եւ պատերազմի գնով, բայց նվազագույն զոհերով եւ իհարկե հաղթական դեպի նոր հաղթանակներով։ Ես դրանում համոզված եմ։ Ազերին եւ շուն թուրքը դաշտակիցների միջոցով ծնկելու են, Մարի ջան։ Ի բարություն, ի փառս Հայաստանի եւ Արցախի շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ, ի դեպ 3 հունվարի 11-ը շնորհակալության միջազգային օրն էր եւ մենք մի փոքրիկ հաղորդում ունեցանք եւ հասկացանք, որ այդ բառը շատ քիչ է սկսել միմյանց ասել եւ գուցե այդ գուցե սկսենք բարյանալ եւ ասել շնորհակալություն։ Շփտանք ուղակի։ Ես դժպի չպիտի տեղ չկա, բայց կոնե մի քիչ շփտանք, շատ քիչ, բայց բարի լինենք ու սկսենք օգնել, կարեցել, մեծուկին է սատա լինել, ոչ թե ցինիկ ձևով շփտանք, այլ ընդհանրը հոգացությամբ խնամքով շփտանք, սատա լինել միմյանց եւ մեր պետությանը։ Այո, հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։ Համակարգիչների եւ հեռախոսների վերանորոգում, անվճար դիագնոստիկա, պայեստամասեր, աքսեսուարներ, Legion Store, բարձր որակ, մատչելի գներ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, ծամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818-548-5157 հեռախոսամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale, CA 91205 հասցեով։ Մեծ Լոս Անջելեսում ցանկանում եք բնակարաններ գնել, վաճառել կամ բարձակալել, բոլոր այս հարցերով ձեզ կօգնի Ջոն Հարտ անշարժ գույքի գործակալության հայտնի և փորձառու բրոկեր Ջուլիետ Թունյանը։ Նրա հետ կարող եք կապ հաստատել 818-395-7321 հեռախոսահամարով կամ այցելել Ջոն Հարտ Real Estate 330 N Brand Boulevard Suite 130 հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 50 52, ԱՄՆ-ից +818-967-5677։ Այս պահին նոյան տապան հեռուստացրագիրը հեռարձակվում է Հայաստանի Հանրապետությունում Team Telecom Company, Arpinet, iNet, Interlink, Planet, Meganet եւ եւս այլ 14 մալուխային թիմերով Երևանում եւ ողջ հանրապետության տարածքում։ Հայաստանի Հանրապետությունից դուրս ԱՄՆ-ում գործող AABC, Los Angeles, Nur TV Networks, Fresno, Armount, Las Vegas հեռուստաընկերություններով շաբաթը 5 օրական 1 ժամ ինտերակտիվ ուղիղ եթերներով եւ Connect 2 TV բոքսերով 24 ժամ 7 օր։ Նոյան տապան հեռուստաընկերության YouTube-յան 3 ալիքներն այս պահին ունեն շուրջ 300 000 բաժանորդ եւ ամսական 5 միլիոն դիտում։ Նոյան տապանում գովազդ տեղադրելու համար զանգահարեք մեզ +374 55 50 50 հեռախոսահամարով կամ գրեք մեզ contact@nta.am կամ նոյան տապան20@gmail.com հասցեներով։